սա քաղաքի սրտում ամենակարևոր կանաչ տարածքներից մեկն է, ամենակարևոր այգիներից մեկն է, որը վերադառնալու է քաղաքին արդեն նոր տեսքով, արդիականացված տեսքով։ Այգու նախագիծը ընդունվելուց հետո Երևանի քաղաքապետարանը կհայտարարի արդեն շինարարության մրցույթ, եւ մենք այգին ամբողջապես նոր տեսքով եւ վերակառուցված, հիմնանորոգված, արդիականացված կհանձնենք քաղաքին։ Для нас очень важно сохранение существующих высотных уже взрослых деревьев. Մեզ համար շատ կարևոր է գոյություն ունեցող ծառերի և առհասարակ այգու կառուցվածքի պահպանումը, որպեսզի այն ներդաշնակ լինի փողոցի հակառակ կողմում գտնվող Սարյանի պուրակի հետ։ Մենք արդեն հաստատել ենք վերակառուցման սցենարը, ցանկանում ենք, որպեսզի տեղում լինեն ճեմուղիներ, որոնք այգին կապում են հարակից տարածքների ու փողոցների հետ։ Մենք այգում աճեցնելու ենք ավելի քան 3000 տեսակի բույսեր, ինչպես ծաղիկներ, այնպես էլ գեղատեսիլ թփեր, ինչի արդյունքում այստեղ հանգիստն ու ժամանցը կլինեն միանգամայն հաճելի։ Ծանոթ ենք Երևանի բնակլիմայական պայմաններին, ուստի նախատեսել ենք բուսականության համար կաթիլային ոռոգման համակարգերի տեղակայման հնարավորություն։ Այգում լինելու է նաև գունագեղ լուսավորություն։ Մեր քաղաքի բնակիչների համար կարևոր մի միջոցառում անել մեր կողմից, մեր ներդրումը ունենալ քաղաքի այգիներից մեկում, մասնավորապես այս այգու համար խնդրեցի, որպեսզի բարեկարգման հնարավորության տրվի մեզ կամ մասնակցենք ընդհանուր այդ պրոյեկտին։